Հայերեն բացամեն առաջ Աստծո խոսքեն պիտի գաթամ այդ հատվածը, որում վրա այսօրվա հովիվի պատկանը հիմնված է։ Հեսվա քրքին առաջին քրքուն առաջին 9 ամառները ձեզ պիտի գաթամ։ Ներոժը ծառայեն Մոսեսին մահեն ելքը։ Ները Մոսեսին սպասավորին նավեի որդին Հեսուին հետ խոսեցավ ասելով. Իմ ծառաս Մոսես մերավ, հիմա ելիր ու անցիր որդանանեն թուն և այս բոլոր ժողովուրդը, այն երկիրը, որ ես Իսրայելի որդներում պիտի տամ, ձեր ոտքին բոլոր գողած դեղերը ձեզի պիտի տամ, ինչպես Մոսեսի էսի, Անաբադեն ու Լիբանանեն մինչև մեծ քեդը, այսինքն Եվրատ քեդը, քեդասներում բոլոր երկիրը մինչև մեծ ծովը, արևմտյան Ռոմը, ձեր սահմանը պիտի լա։ Կուրյանքիդ բոլոր օրերի մեջ մարդ մի չգրնակերի թեմ կնել, ինչպես Մոսեսին հետեի քեզ երա լայմես պիտի լամ, քեզ պիտի չթողում ու քեզ անդես պիտի չնեմ, զորացիր ու քաչասիր եղիր, քանզ այս ժողովուրդը քո առաջնորդությամբ պիտի ժառանգի այն երկիրը, որուն համար իրենց հայրերուն երթում լի, որ իրենց տամ, միայն թե զորացիր ու քաչ եղիր, որպեսզի իմ ծառայիս Մոսեսին բոլոր քեզի պատվիրած օրենքը պահես ու կատարես, անգի աջ կամ ծախ կողմ մի խոտորիր, որպեսզի քո ամեն երթալու դեղը հաջողություն գտնես, այս օրենքները քիրքու քո փեռնե թող չզադվի, հավաքիշորի ծորեք անու վրա մտածե, որպեսզի բոլոր անոր մեզ քրվածները պահես ու կատարես, քանզի այն ադեն քո քորձերդ հարած պիտի տանիս և այն ադեն հաջողություն պիտի գտնես, ահա քեզի կպատվիրեմ, զորացիր ու քաչասիր եղիր, մի վախնար ու մի զարհուրիր, քանզի քու Տեր Աստվածը քեզ հետ պիտի լա, ուր որ երթաց։ Եթե ամդրադարձակ ձեր բնութներում մեջ հետաքրքրական երկիր մգար, երկրը դիտարկուր պայմանած է հետաքրքրական պատկան մգավոն, հարուզազադենց չէ, վեր չեն գարտանց։ Պետք է խոստվանին, որ մի քիչ դժվար օր է ինձ համար, որովհետև ուրեղբորս նրան երեք կես օրի վերջ է, որ կորսուսինք ուր ասան, որ կյոնքացած է, պետք է սել, որ միասին մեծած ենք, թե վետև ինքը իրական մեծան, վեց մեկ էր հասակում, ես մեջտեղ մնացին, պատարման գիրել, և չապատը մի քանի անգամ ուտեստվ էինք, և չանմուլ էինք, ձամար մեծ գորուստ է, որով կանսկնակ հոգեպանական վիճարի սալ երեկ մնև էր, բայց պարկլավոր դերը ամեն բարակայտան մեզ զվորություն ուտա և զորացն ենք, ողգն ենք, որ լերթիր ենք, որ ասեկյանքի վերջավորությունը և մենք պետք է պատրաստվանք, մենք պետք է պատրաստվանք, այն որ չենք էր, որ մա երբ բալայի, ինչպես մի բալայի։ Այս առավոտ կիրակցելով, որ շրջանավարդից կիրակի է, մեր շեշտը միրի տնենք, ընթացքը հաջողավես ավարդելու պայմաններու մասին։ Ուսման կարևորությունը հորս կաստանենք, որև է մեկուն է վիճապաներում գարեքը չի կա, որ ուսումը կարևոր է, ուսումը լավբան է, ուսումը գերսական է, չէ, չէ, ատպես չէ, ու Սակայն անդրադառնալու ենք, որ հաջողապես ընթացքը ավարտելը սրի չէ, քինգի բան չէ, պայմաններ ունի, there are conditions to succeed, there are conditions to successfully bring to conclusion whatever you have started. Շրջանավար գսենք գնշանակ է նշանակված շրջանի մը ավարդը հաջողավես։ Այո, թյուրի պանեպան մսկսիլ երբեմը,
Չվերս դրոց, կորց, ամուսնական յանք, մրցում, այս դժվար է վերջավորության հասցնել։ Լավակույնը ընել մեր գոչումն է։ Մինչև վերջը համբերել, մինչև վերջը շիրակի մեջ մնալ, to stay the course. Մարդիկ կան, որ լավ սկսած են, բայց սխո վերջավորություն ունեցած են։ Քաղաքական ասպարեզի մեջ, տնտեսական աշխարհի մեջ, մարզական աշխարհի մեջ, գրոնական աշխարհի մեջ կամ դպրոցական։ Գաբրիկ Թարեշչյանի մեջ, որ անմիջական հաջողության ելևէ է, instant success, երազելը լավ բան է, բայց երազելը քիչը դրամապանական պետք է ման։ Must be logical. Գանքի պայմանները հստակ կնետի հաջողությունը իր պայմանները ունի։ Եվ այդ ուղղությամբ ինչ չանքեր գտապին, մարդիկ դասախոսություններում գերթան, ֆիլմեր կդիտեն, հոդվածներ կգարթան, որպեսզի ավելի հառաչանան իրենց ընդրած ջուրի մեջ, որպեսզի հաջողեն, որպեսզի կակատ ասնին, որպեսզի զենիթ ասնին։ Սարիզի, քի պետք է վճարվի, և նույնն է ամեն դաշտի մեջ, որևէ մեկ դաշտի մեջ, իսկ ոգևոր դաշտի մեջ մինպես, շատ հստակ, որ մին անդրադառնան քիչ երկը։ Կարդացված հատվածի մեջ կնշմարենք, թե Աստված Հեսուի առջև գտնե հաջողության պայմանները։ Երբ վերելու ուղղակ ֆորմուլան մի նշմարենք, և շատ հետաքրքրական դասեր կան անոր մեջ, անշուշտ կուզեմ հստակ գնել, թե բիզնեսի կամ ուրիշ բաներու մասին չէ, որ շեշ պիտնեմ, գիտակից եմ, որ it's a graduation Sunday, եվ ադիկա կարևոր է, ինչ առաջ ընդհատացանք, importance of education, բայց այս սարևոտ ամպոպ կերբով ավելի շեշ պիտնեմ Աստուծո գործի մեջ, քրիստոնյական ավատքի մեջ ավելի խորանալու և ստացված բարդականությանը քնուխ հանելու շիրակ գերը։ Եվ Աստծո խոսքը դերելու լանք և մոդել հետևելու լանք, մի տեսնենք, որ Աստծո ձրակի հասկնալու կարևորությունը, it is important to recognize the will of God. Եվ երկաչապիմը շենքի ուտյամ գործ գարաչարգվի և գործ գանցնվի, երկաչապը գարցնե, ուզածը ինչ է, ինչ տեսակ շենք ուզես, ինչի մի նիծարայի այդ, հողին դերը, իր պապակը, իր ձրակիրը, իր նմադակը գը հայտնե երկաչապին և շինարարին։ Եվ իրենց խորձը, իրենց ինգած պաժինը հողին դերը կարցնել։ Քրիստոնյաներ պետք է գիտակցին, թե դերը գուզեր մեզ օրթանանեն անդին հասցնել։ Վերջավորություն մգա, there's a goal, նշանապան մգա, և մեզ գուզեր հոր հասցնել։ Եվ անոր համար հստակ երկով մեզի կհայտնե իր կամքը, ինչպես աս հատվածի մեջ և շատ մը ուրիշ հատվածներում մեջ։ He makes it very clear what is his will, what's the destiny, what's the goal, and how we're going to get there by his grace, by his power. And we have to follow Betke Hedevink, Աստծո ֆորմուլայը։ Երկոր Աստծո խոստումի վրա հավատ պետք է ունենալ։ Ձեր ոտքին բոլոր գլխած դերերը ցեզի պիտի դա։ Մեծ խոստում է ասիկա, մեծ խոստում և Աստված մեզի խոստում նված է, որ մեր քարած այս հոգևոր ճամփորդության ընթացքին քարած դերերու մեջ հոգևոր հաղթություններ արձանագրենք։ Այն է իր գամքը,
Are el zrakire, are el papacă, hoglin derne, colțin derne, e gălățin derne, merga gărul derne, e răstat, gărem zi, te inci cu zeici că papacii, e te cu ze vorbem, iren vârstahim, azi ce-am portut ea meci. Eu așteptam nevi la red, hagai, e meg, așteptam din centimetri, x, not smagar, Եվ թարնալով իրեն գերույին սա, որ ես դասը սենտուրի, գիտես, աղջիկը նայացա, սա ինչ սենտուրից ձերքի մեջ, ինչպես դասը սենտուրի ուսես, որ հասա, այրեկը սա, որ եվ դու վերաթարնաս, կեզի հիկ սենք է ուսպիրնակ. Սո, կաչ պետք է հավատանք աստուզու Եվ գմորնակ աստո խոստումները, որ իսկական են, իրական են, նշանագություն ունին, մեզ համար ճաստ ույ բաշնալ, որ այն ասնի կարտանը սեր ասված։ Երորդ վստահին աստո խոստումները, որ համար ինչպես Մովսեսի հետ էի, կեզի հետ ալ բիլլան, շատ հաջասերներ, վիճակներու գնայի և ուսադին։ Իրավես, դժվար է, մարդկային են, գնայիս պարականերում, գնայիս պարերում, որ դիտմակրակես, ոյ մեն կյանքի մեջ, եվ դումրոցական կյանքի մեջ, գրնա ուսահալոտ կյում կամ։ This task is too difficult for me, աս ալալիկ պատ չէ, կամ գանքին տացքին հանքիրովանիմ գանտիս հորիսորում, Այսինքն միրիչս է գնա եվ կուրխուտ ճարին նայիս, կեզ անդես միրիչն եմ, եվ նայիցեք ասված ամենուս արժեք նված է, ամենուս արժեք ուդա, եվ մի խորի որ ասված կեզ մորձած չէ, անունը դալ գիտե, բագանուն դալ գիտե, հասեն դալ գիտե, վիճակներ դալ գիտե, բարականեր դալ գիտե, կեզ անդես միրիչն եմ իսե, կեզ միրիչի թողում, I am gonna be with you to the end. Ստայ է, եվ անգար մեզի իմաստություն բիտա շարնագերում հոգի բիտա, բերի օգնի որ ույդոն գիվապ, եվ որ պաները սկսին տրիշվարանալ, կան ոտը դախնա, կան պախի, կնտրոլ իրի ձերքն է, կաչը լալ պետք է, ասված չախորջիր հորոդես անձերը, որոնք միշտ բախիտակ գավրին, որ դանիքը մինի պլին։ Մեկ կոնդ կաշնուր դանիքը մինի պլին էր ասպա։ Կաչ պետք է լա ավադացյալը, կաչ պետք է լա հոգևորը, կաչ պետք է լա մեծը բզդիկը, գիտնալով որ ասված իր ձերքի մեջ ունի կնտրոլը, Մեզի համար դժվար է, բայց ոչ աստուծու համար։ Չերգաներով համար սերներ, հավադարին ըլլա աստուծու առաջնորդությանը։ Համար յոթը, կեզի պատվիրած օրենքը բահես և գալարես, ատգից աչկան ծախ մի խոլորիր, այսօր մտանքը գա, ասո խոսքին դարևորդյուն չիդալ և օրվա մշագույթին եդևեն երթա։ Եվ այսօր Քրիստոսի եկեղեցի դժվարությունը նույնն է, որ մենք եվ շատ-շատ էր աստուծով առաջնորդությունը ծկած մարդկային առաջնորդությունը ընդունացենք և օրվա մշակույթի զոհենք բոլորիսալ, շատ-շատ։ Համար անհրաժեշտ է, որ մենք պետք է հավատարի մլան աստուծով առաջնորդությանը։ Հաջողության պայմանները մինալ աստծո խոսքեն ախորժիլ և գործադրել։ Միայն աստծո խոսքը ռիլակտը միրանք լիրերով ուսեն կարթամ, հապջևով ասվես, բամըն է, որ գնեմ, որ գարդես կարթալով աստծո բաշիշ կուտանուրկ Համարութը, այս օրինաց կիրկը կուպերներ չզավվին,
Սորեք ու գիշեր անոր վրա մտածես, որպեսի անոր մեջ քրվածները բահես ու գարարես, այնա դեմ գործերդ հարաջ մի տալիս, այնա դեմ հաջողություն պիտի գտնես։ Սենդեր եթե գրքի հեղինակին է սիրահարվիս, բոլորին արբերի լագի, իշե մատնությունը երազին մանոր կիշտիմա ինտես խուկա, որ օրիորդ մգար, որ գիրկեմը, որ կարտացած էր, չեր ախորժած, չեր գարևոր կյունդված եվ այլն, անվես մտմադային, որ կյանքը գպերը, որ այս գիրկին հեղինակին է ծանորդանա, իսկի սուչեր անցարտացած, բայց վեր չգարտարնա, որ այդ իր չսիրած գիրկը կամ գրքույգը, անոր հեղինակը աս երդասարդ մեմորիմ այնքը սկսած էր պարագամանալ, պարագամանալ են վերջը, գիրկը բոլորով է դարպեր նշարագոտյով ստացա։ Եվ որ մենք միրոչ հետ մոդել գարապերին և ունենանք այն տակում պտ բոլոր դա պարապերթյուն այս անգամ խնդիրի կողքի սելի աշագետներ, որ այսօր տեսանք շրջանավար դյան։ Իսկ ավես դժվար աշխարի մեջ է, որ գավրի սելներ, որովհետև շատ բաներ թեմ են քրիստոնյական հավատքի և շատ դժվար է թիմանքրավել այդ բոլոր դժվարությունները, հալածանքները, որ այսօր աշակերտներ, հոգևոր քրիստոնյա աշակերտներ թիմանքրավել։ Բայց ուզեմ շեշտել բոլոր ներկաներուն և նույնիսկ բացականներուն։ Գիտեք, որ դուք գլխ գործոց ստեղծագործություն եք։ You are a masterpiece creation of God. Ասկի ավելի արժեքավոր բան չի գա։ The human being is created in his image and likeness. Եվ դե իմ զիգնիտ այժան գիծախենք։ Եվ դե բյալ օրինակով բացատրեմ ինքս։ Օրմը թերթի մեջ մեծ հայտարարություն մտրվեցավ, գսեր երկու հոգիներ ու բետունիք, մինի թուպի բող, երկու հոգիներ, որոնք ինքնաշաժ պիտի քշեն, 45 մղոն արագությամբ և բադի պիտի զարնեն, որպեսի փաստեն ինքնաշարժին դողունությունը։ Եվ ցեղը դիմեցեք, եւ ցեղ առաջարկը ներկայացուցեք, որ այդ սխրագործության առաջ դրամ գուզեք։ Երիտասարդը կմոտենա, գսեք 20,000 դոլարի գնեմ։ That's right, 20,000 դոլար բայց ես անում թե չենցես։ Քյուրեն քրիչ քյուրացի մովար իշտ երիտասարդ, գսեք 20 դոլարով գնեմ ես ասել։ Սելեր, պատկանպս այն է, որ երդասար տերդասոյի բատարի վատանույի ձեր աժեք ենք ձեք։ You're a masterpiece creation. God loves you. God has put his print on each other. Երդացյալ, այսօրվա հարագանությունը նեխազ ես ձերներ, ծարսապելի է, շատ բնանկավոր էր որ մեջ կապրինք, անորամար քրիստոնյական դպրոցներ եւ անոնց արժեքը շատ բարձր պետք է լանեզի, պետք է աղոթենք մեր հոգևոր դպրոցներուն համար, որպեսզի դեր անոնց թիվը ավելացնե եւ օգնենք ձեզ, որ անոնք հաջողին, որովհետեւ որ Աստծո սերը է կանգնեցվի, բրկության պատկանները ասկի ավելի մեծ ավելանշական գործ չի դառնալու։ Անորամար մենք պետք է աղոթենք եւ շատ հստակ գիտեք, որ դպրոցի համար ավելացնե մեր սարդ պեսրով ավոտքի պետք ունի, ձերոնկության պետք ունի, շենքը մեր զանցանդել, ասիկա գենացու մահպան հարց ես սիտել, նա ես եկ այսօրվա դուրոս դուրոս միջակը, բզդի գորինակ մտա և իրի պակել։ Որվա խոխմը բադամիներ կողքովի իրահոսան, պակաց խոսեին, միջատ գնորերը ապտեր ասան, ոս տեսու տասու տասնիրու պատանիներ, իրար ասում կողքովի հանչում իմի պատերպը գրեք որ, ոտերան, ինչ կա Ես բարոն, ես խորհուրդ, ինչ կենք որ բարոն, ամեն ինչ ներ բարոն։ Ոսե նայեք, եթե դե ճշմարտ եմ, ուշուս եք ցես մի բաժ եմ։ Այսե մի բաժ եմ, խոստո գավա։ Խոստո արի, ասե բարոն, իրարու եք, դե քեր եւ ալդոտ կատակներ կպատնեին կոր։ Ընդորը նշունչ կան է, ես վաղցա, որ գաղոթեին կոր։ Այսօրվա վիճակը այս է, this is the condition, there are always exceptions, գիտեք ամիգա, մեր փոստուվանի։ Ուրեմն սերներ, ինչպես դպրոցական կյանքի մեջ հաջողելու համար ամեն տեսակ չանք կտապենք և պետք կտապենք, որտև հավատացյալները լավ աշակերտ են կել
օրինակելի աշակերտ։ That's right. Ուրիշներ պետք է դիլեն։ Այո, գնալա որ ամենա խերացի անց չէ, ամենեգս չունեն։ Բայց մենք պետք է ցնենք որ լուրջի գարնենք այդ բաներով մեջ որենք, նույնպես աշակերտը լավ։ We take it seriously. Իմա կարոզեմ որ պատեսի մտզրուկերս մենք ու կաս որ աճաբասի դից չէ։ Հոստլանի բաբա, մինչև որ դերը կնա եւ ապտյուն Աստված փողոց։ Նույնպես ելեն եւ վերջացնեմ անավելի հոգեոր յանքի մեջ հաղթելու, հաջողելու պայմանները պետք է լրացնենք։ Հավիրնական արժեք կներկայացնի հոգեոր յանքը։ Եվ անորաբար անդրաժեշտ է որ մենք լուրջի արնենք եւ ամեն շանք ցապենք։ Պայմանները լեցնենք, whatever it takes, Lord, whatever, որպես մենք այդ սրբության կյանքը գրնանք ապրենք։ Որպես շրջանավարտ, Գերմեզյանը շրջանավարտ լալ Քրիստոսը ընդունել է յետքը, շրջանավարտ լալ ասկյանքը մի շրջանավարտ լալ կամիլագարտյան մինացնել։ Եգեր Աստծո շնորհքով հաջող շրջանավարտ լալ մինչև վերջը և թողները ձեզ օրինակ։ Եվ իմ ամեն Լրոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը, որ Աստծո սերը եւ Սուրբ Օգուն քաղցը ապտակությունը յուրաքանչյուր երկրալուրոս ներգայեք եւ ավանդեր Պասկի զավակներուն այժմ եւ միշտ ամենյանս ամենից։ Ամեն։